Հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 143-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն իրավունքի ուժով այսօր գումարվում է հատուկ նիստ քննարկելու Հայաստանի Հանրապետության վարչապետի ընտրության հարցը։ Խնդրում եմ նախապատրաստվել գրանցման։ Գրանցում գրանցվել է 90 պատգամավոր, 91 պատգամավոր, քվորում ունենք, կարող ենք սկսել աշխատանքը։ Հարգելի պատգամավորներ, առաջարկում եմ ազգային ժողովի նիստը շարունակել մինչև օրակարգային հարցի սպառումը և մեկ ընդմիջում անել ժամը 14:00-ից մինչև 14:30։ Առաջարկը դնում եմ քվեարկության, ովքեր կողմ են, խնդրում եմ քվեարկել։ Քվեարկություն։ Կողմ 81, դեմ ձեռնպա չկա, որոշումը ընդունվել է։ Հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 149-րդ հոդվածի 2-րդ մասով և ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 143-րդ հոդվածի առաջի և 2-րդ մասերով սահմանված կարգով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Հայաստանի Հանրապետական կուսակցություն և հայ հեղափոխական դաշնակցություն խմբակցությունների որոշումներով Վարչապետի տեխնացու է առաջադրվել Սերժ Ազատի Սարգսյանը։ Հարգելի գործընկերներ, այժմ քննարկում ենք վարչապետի ընտրության հարցը։ Հիշեցնեմ, որ հարցը քննարկվում է կանոնակարգի 135-րդ հոդվածով սահմանված կարգով, սակայն հետևյալ տարբերությամբ։ Տեխնացուին ներկայացնելու համար հատկացվում է մինչև 15 րոպե։ Տեխնացուի ելույթի համար հատկացվում է մինչև 1 ժամ։ Տեխնացուի եզրափակիչ ելույթի համար հատկացվում է մինչև 30 րոպե։